Գյումրու համայնքապետարանում ավագանու արտահերտնիստը մեկնարկեց ՔՊ խմբակցության ավագանու կազմի փոփոխությամբ։ Նախկին 5 ավագաններին, որոնք վայր են դրել իրենց մանդատները, փոխարինեցին ցուցակում ներառված այլ անդամներ։ Շնորհավորում եմ, հուսով եմ մեր քաղաքի համար լավ որոշումներ կարողանանք կայացնել։ Արտահերտնիստը հրավիրել էր ՔՊ խմբակցությունը, որի պատճառը Գյումրի համայնքի ավականուն ուղարկված դատախազության գրությունն էր Գյումրու նախկին քաղաքապետերի 24 որոշումներն անվավեր ճանաչելու և անվավերության հետևանքներ կիրառելու մասին պահանջներով ՀՀ վարչական դատարան հայցաթիմումներ ներկայացնելու վերաբերյալ։ Դրանք պետական համայնքային շահերի պաշտպանության հայցեր են, որոնք առնչվում են Գյումրու նախկին երկու քաղաքապետերի Վարդան Ղուկասյանի և Սամվել Պալասանյանի կայացրած թվով 24 որոշումներին։ Առաջարկություններում հիմնավորվել էր Գյումրու քաղաքապետի մի շարք որոշումներով խախտվել են պետական կամ համայնքի շահերը, ուստի անհրաժեշտություն է առաջացել պետական համայնքային շահերի պաշտպանության հայցեր ներկայացնել դատարան։ Խոսքը Գյումրու մի շարք շենքերի և հողատարածքներին է վերաբերում, որոնք օտարվել են օրենքի խախտումներով։ Այդ գույքերի թվում են Գյումրու Հոկտեմբեր կինոթատրոնը, Գորկու այգում գտնվող Օազիս ռեստորանի տարածքը, Սև Փերթն ու դրան հարակից հողատարածքները և այլն։ Ավականու այսօրվա նիստը շատ մեծ ջրբաժան է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դահլիճը գրեթե կիսադատարկ է։ Ինձ հետաքրքիր է, թե որտեղ են մեր մյուս ավականու անդամները, մյուս խմբակցության ներկայացուցիչները, և այնուամենայնիվ ավականու խմբակցությունները պիտի պատասխանեն մի հարցի, իրենք Գյումրու և գյումրեցու կողքին են, թե կոռուպցիոն սխեմաներով գույքը սեփականացրածների։ Ներկայացված նախագծին Պալասանյան Թաշինքը կողմ քվյարկի, նշեց Լուսինե Սանոյանը։ Մեր թիմը հանձնարարու է պաշտպանել Գյումրու և գյումրեցու շահը, և մենք կաշկանդված չենք որևէ հանգամանքով։ Պալասանյան Թաշինք խմբակցությունը կողմ է քվյարկելու այս նախագծին։ Մեզ համարել է առաջնային իրականության պարզաբանումը։ Շնորհակալություն։ Նշենք, որ նիստին չէին ներկայացել հանրապետական խմբակցության անդամները։ Օրակարգն ու գործողությունների պլանը այդքան էլ պարզ ու ընդունելի չէր ավականու ընդդիմադիր անդամների համար։ Ինչին է կողմ գնում։ Ես եմ կողմ, ո՞վ է դեմ, ես ասի չէ հանցագործներն են։ Մենք ստեղ անելիք չունենք անելու, Տիգին Հարությունյան ջան։ Մենք չենք մասնակցելու քվեարկությանը, քանի որ դիրքորոշումը հետևյալն է. մեզ չմասնակցելով, չհայտ ներկայացնելով, հնարավորություն կունենա դատախազությունը հայտ ներկայացնել։ Հայտարարված ընդմիջումից հետո ավականին քվեարկություն կատարեց, կողմ քվեարկեցին ՔՊ խմբակցությունն ու Պալասանյան Թաշինքը։ 19 կողմ որոշում ընդունված է։ Ստեղծ